Չեմ կարծում, որ որևէ լուրջ բան տեղի է ունենում, եթե չհամարենք երեկվա, թե անցած օրվա այդ Ալբանիայում հերթական կադրերը, որը ուղղակի արժանապատվության տեսանկյունից բավական դեպրեսիվ է, կարծում եմ, յուրաքանչյուր հայի համար։ Ակնհայտ այդ մուրալը մի ինչ-որ փաստաթղթի, որը ենթադրում եմ խաղաղության մասին չի լինելու, այլ լինելու է ինչ-որ մի թուղթ Նիկոլ Փաշինյանի մասին, թե ինչպես պետք է ինքը իր քաղաքական, այսպես ասենք, հեռանկարը շարունակի, այս մի փաստաթուղթ իրոք չեմ բացառում։ Անբովանդակ, բայց ավելի շատ ներքաղաքական նպատակներ հետապնդող փաստաթուղթ կարող է լինել։ Որևէ լուրջ բան այստեղ մենք չենք կարող ակնկալել եւ հատկապես եթե նայում ենք այս հարցին աշխարհական այն մեծ կոնտեքստի մեջ, որը այսօր տեղի է ունենում աշխարհում։ Չեմ սպասում որևէ լավ բան։ Կա ձախողված առաջնորդ, որի նպատակը ամեն գնով պահել աթոռը եւ կան այս ամեն ինչի շուրջ սենց խաղացողներ, որոնք կգնահատեն, իսկ արժի իրեն այդ հարցում աջակցել, թե չարժի աջակցել։